Բնական եւ տեխնացին ռադիոնուկլիդների միգրացիայի առանձնահատկությունները արագացի լեռնազանգվածում։ Նոնա Մովսիսյանի ատենախոսության թեման է, պարզ լեզվով ասած, ապագա գիտնական ուսումնասիրում է արագացի տարածքի ճառագայթման մակարդակը։ Հերակա երկրորդ կուրսի ասպիրանտը հասցրել է 5 հոդված տպագրել հերթահասել է դաշտային աշխատանքներին։ Իրականացնենք միջավայրի տարբեր բաղադրիչների նմուշարում, հողի նմուշարում, նաև անհրաժեշտ են մամուռների նմուշներ, մթնոլորտային չորնստությունների նմուշարում ամիսը 1 անգամ։ Ծախսատար այս գործը հնարավոր կդառնա ասպիրանտների եւ երիտասարդ հայցորդների հետազոտությունների աջակցության ծրագրով։ Նոնան մեկն է այն 11 հետազոտողներից, որը գիտության կոմիտեի դրամաշնորն է ստացել։ Շահառու ասպիրանտներն այս տարվանից ամսական 150 000 դրամ վարձատրություն են ստանում նախկին 100 000-ի փոխարեն, եւս 800 000 դրամ էլ տարեկան գիտական հետազոտությունների համար։ Որոշակյորեն դրական ֆինանսական վիճակում հայտնվում ասպիրանտը, քանի որ ծրագիրը 3 տարվա տևողություն ունի, ինքը մինչև ասպիրանտական ուսուցման ավարտը ունենա բավականաչափ նորմալ ֆինանսական վիճակ։ Այս տարվա նորույթներից է նաև աջակցության շարունակականությունը։ Յուրաքանչյուր ուստարվա ավարտին անդրաժեշտ ցուցանիշները գրանցելուց հետո ֆինանսավորումը ևս 12 ամիս կպահպանվի։ Աջակցության ծրագրին կարող են մասնակցել առկա ուսուցմամբ բոլոր մասնագիտություններով ասպիրանտները, հայցորդի դեպքում միայն բնական գիտությունների, ճարտարագիտության, բժշկության ու գյուղատնտեսության ոլորտում հետազոտություն կատարողները։ Դիմում են կոմիտե առցանց համակարգի միջոցով։ Դրանից հետո, եթե տեխնիկականին արդեն բավարարել են տեխնիկական պայմաններին, անցնում է մասնագիտական փորձագիտական հանձնաժողովի փուլ։ Ռեյտինգային ցանկ է ստեղծվում, ըստ այդ ցանկի ու արկա ֆինանսական միջոցների իրաշխարում են որոշակի այդեր ֆինանսավորումը։ Ասպիրանտների եւ երիտասարդ հայցորդների հետազոտությունների աջակցության ծրագիրը ֆինանսավորում է նաեւ ուսանողի գիտական ղեկավարին՝ տարեկան 600 000 դրամ։ Դասախոսի բյուջեն մեծ չէ, բայց ծրագրից օգտվող պրոֆեսոր Սահարյանի կարծիքով այս դեպքում կարևորը երիտասարդ մասնագետին խրախուսելն է։ Հիմնականը երիտասարդի օժանդակությունն է, դա քիչ աշխատավարձ չի, որովհետեւ բացի դրանից մենք ասպիրանտին նաեւ գիտական թեմաների մեջ են ընդգրկում, այնպես որ ասենք ասպիրանտը կարող է ամսական 300 000 աշխատավարձ, դա վատ չէ։ Ապագա գիտնականներին այս ծրագիրը նաև գործուղումների մեկնելու դրսի փորձին ծանոթանալու հնարավորություն է տալիս։ Պրոֆեսոր Սահարյանն իր ասպիրանտի հետ Իտալիայի միջուկային հետազոտությունների կենտրոն է մեկնելու, իսկ ռադիոէկոլոգ Նոնան Լոնդոն մեկնելու փոխարեն որոշել է առցանց մասնակցել դասընթացներին։ Իդեպ աջակցության ծրագրից բացի այս սեպտեմբերից ավելի քան 50%-ով բարձրացել է բոլոր ասպիրանտների կրթաթոշակը, հասնելով ամսական մինչև 65 000 դրամի։